Ողջույն ձեզ, սիրելի հավատացյալներ։ Այսօրվա ավետարանական հատվածը հետևյալն է. Աշակերտների մեջ մի վեճ առաջ եկավ. Թե արդյոք իրենցից ով է մեծ։ Երբ Հիսուսն իմացավ նրանց սրտի խորհուրդները, վերցրեց մի մանուկ, կանգնեցրեց նրանց մեջ իր մոտ և ասաց նրանց. Ով այս մանկանն ընդունի իմ անունով, ինձ է ընդունում։ Իսկ ով ինձ ընդունի, ընդունում է ինձ ուղարկողին, որովհետև ով ձեր մեջ փոքրագույնն է, նա է մեծ։ Հիսուս Քրիստոս կյանքի ճշմարտությունը մեզ սովորեցնում, ուղղակիորեն ասելով, որ նմանվենք մանուկներին։ Իսկ ինչ ասել է նմանվել մանուկներին։ Նմանվել մանուկներին նշանակում է լինել մանկապես մաքուր։ Նմանվել մանուկներին նշանակում է լինել մանկան նման անհիշաչար։ Նմանվել մանուկներին նշանակում է ապրել կյանքը նյութականը երկրորդ, երրորդ տեղ դնելով մեր կյանքում։ Ուշադիր նայեք մանուկներին։ Իրենք չեն նայում իրենց շրջապատին, իրենք չեն նայում, թե ինչ են հագել, իրենք չեն նայում, թե որտեղ են նստած։ Իրենց պետք է ընդամենը բարի վերաբերմունք և ժպիտ։ Մենք էլ նմանվում ենք մանուկներին։ Եվ իզուր չէ, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասաց. Եթե ուզում եք երկնքի արքայության ժառանգորդ դառնալ, պետք է նմանվեք հենց մանուկներին։